2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Իրանը ձգտում է ամրապնդել իր դիրքերը մեր տարածաշրջանում։ Մասնավորապես Իրանը դեմ է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին, որպեսզի պահպանի իր ազդեցությունը Ադրբեջանի վրա, քանի որ ներկայում Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև կապն ապահովվում է Իրանի տարածքով։ Բացի դա, Իրանը շահագրգռված չէ նաև տարածաշրջանում հաղորդակցության ուղիների ապաշրջափակմամբ, որպեսզի պահպանի իր մենաշնորային դերը որպես տրանզիտային երկիր թե Հայաստանի եւ թե Ադրբեջանի համար։ Միաժամանակ Իրանն ուզում է ամրապնդել իր դիրքերը եւ ռազմական ներկայություն ունենալ Հայաստանում։ Սակայն որպեսզի Հայաստանն էլ դա ուզի, Իրանին պետք է որ Հայաստանը չկարողանա ինքն իրեն պաշտպանել։ Թերևս հենց այս պատճառով Իրանը չի խրախուսում դեպի Հայաստան զենքի մատակարարումները եւ պարբերաբար խոչընդոտներ է ստեղծում Հնդկաստանից Հայաստան բերվող սպառազինության ճանապարհին։ Իրանը նաեւ չափազանց սուր է արձագանքում տարածաշրջանում այլ ուժերի հայտնվելուն։ Դրա օրինակը 2023 թվականի ամռանը Հայաստանում տեղի ունեցած հայ-ամերիկյան զորավարժություններին Իրանի ադգործնախարարության բացասական արձագանքն էր։ Այսպիսով Իրանը ցանկանում է ստեղծել այնպիսի անվտանգային միջավայր, որ Հայաստանը չկարողանա դիմակայել Ադրբեջանի եւ Թուրքիայի ճնշումներին, ստիպված լինի ավելի ու ավելի մեծ կախվածության մեջ ընկնել Իրանից, ընդհուպ մինչև Սյունիքում իրանական զորքի տեղակայումը։ Իսկ դրա համար Իրանին պետք է որ Հայաստանը չկարողանա պաշտպանել ինքն իրեն։